Նոր տարվա թիվ 1 խնդիրը շատակերությունն է։ Տեսեք, նորմայում մարդը ասենք երեկոյան ընթրում է, չէ՞, հաջորդ օրը առավոտյան նախաճաշում է եւ այսպես օրը սկսում է։ Մեր դեպքում դեկտեմբերի 31-ի գիշերը մենք ընթրում ենք ժամը 12-ից 1-ը, այսինքն 12-ից 1-ը մարդիկ ուտում են, խմում են, պարկում են քնելու։ Իհարկե սա արդեն վնասակար ազդակ է մարսողական համակարգի համար։ Առավոտ շուտ լույսը չբացված, աչքերը չբացած, սկսում է կերուխումը նորից, հետո հյուրընկալություններ, հետո չգիտեմ ամեն մեկի հետ մի քիչ ուտել, խմել, ու սա դարձավ ալկոհոլի չարաշահում մինիմում եւ շատակերություն մինիմում։ Ինչպես անել, որ սրանից խուսափել, ուղղակի պետք է մի քիչ ավելի զուսպ լինել, որը կարծում եմ բոլորը շատ հետաքրությամբ լսում են, բայց բոլորը չի, որ դա իրականացնում են, պրակտիկայում անում են։ Մարսողական համակարգի, ինչպես օրգանիզմի մյուս համակարգերը, իր աշխատանքի ժամանակ ծառայում է օրգանիզմին, միևնույն ժամանակ օրգանիզմից պահանջում է որոշակի ռեսուրսներ, հա, ծախսում է որոշակի ռեսուրսներ։ Հիմա եթե մենք նրան ղեր ծանրաբեռնում ենք, բնականաբար ինքը օրգանիզմին հերիք չի օգուտ չի տալիս, մի հատ էլ վնաս է տալիս, մի հատ էլ եթե այդ մեր ընդունած սնունդը անվորակ է, իսկ տոնական օրերի արդեն երկրորդ, երրորդ օրը սնունդը հիմնականում կարա դառնա անվորակ, որովհետև թարմ եփած բաներ չեն, մանավանդ սալատները, դրանք արդեն 1-2 օրվա վաղեմություն են ունենում եւ կորցրած են լինում իրենց որակական հատկանիշները, ավելին կարան արդեն ինֆեկցված լինեն ամենատարբեր հարուցիչներով, եւ սա արդեն օրգանիզմի համար դառնում է փորձանք։ Սրան գումարած ալկոհոլը չափից դուրս օգտագործել է ալկոհոլի լրացուցիչ վնասակար ազդեցությունն է, ծանրաբեռնվածությունը, որի տակից օրգանիզմը ոմանք կարողանում են համարսել մի քիչ թեթև խանգարումներով, բայց ոմանց մոտ էլ դա խնդիր է առաջացնում, հատկապես այն մարդիկ, ովքեր ունեն մարսողական համակարգի հնուց եկած հիվանդություններ, թեկուզ գաղտնի ծածկընթաց հիվանդություններ, հատկապես այն մարդիկ, ովքեր ունեն այլ, օրինակ սիրտանոթային համակարգի, չգիտեմ, էնդոկրին համակարգի խնդիրներ, այս օրերին կարող է այս հիվանդությունները գլուխ բարձրացնել, ակտիվանան։ Բացի այդ, սննդային եւ ալկոհոլային չարաշահումներից բացի, մարդիկ ենթարկվում են ցրտի ազդեցությանը, որովհետեւ այդ սովորությունը, այստեղից այնտեղ գնալես հարևանի տնից մյուս հարևանի տուն, մեկի տունը ցուրտ է, մեկի տունը տաք է, մի քիչ էլ գինովցած են լինում, չեն զգում, որ իրենք մրսում են, այսինքն սա լրացուցիչ վնասող ազդակա դառնում ու խնդրեմ, հիվանդությունը պատրաստ է։ Դարձյալ ոմանք կարողանում են սա հաղթահարել, ոմանց մոտ սա դրսևորվում է իսկական հիվանդությունով։ Չափավոր սնվելու դեպքում այդպեսի բան չկա, որ ասա հանգարցրա հետ չխառնեք, ինչի չխառնեք, որ հա չափավոր սնվելու դեպքում ամեն ինչ կա։ Այդ երբ որ չափը անցնում են կամ օրգանիզմ կա անտանելիություն մի սննդի նկատմամբ, կամ սննդից մեկը ինչ որ անվորակ է եղել, այս դեպքում թվում է թե այդ խառնելուց ինչ որ բան եղավ, բայց իրականում օրինակ ինչ-ինչի է չխառնել, ամեն ինչն էլ ամեն ինչ հետ կարելի է խառնել չափավոր օգտագործելու դեպքում։ Այնպես որ այդ սովորությունը, որ հա եկեք ենթադրենք, չգիտեմ, ձուկը ենթադրենք ձվի հետ չխառնենք, բայց եկեք ասենք կես կաստուրկա կացա բան ուտել, տոլմա ուտել, հա, չէ, ընդհանրապես մենք որպես արևելյան երկիր եւ արևելյան գլուխների տեր քաղաքացիներով հարուստ երկիր առաջնահերթություն ենք տալիս շրջապատի կարծիքին, ուզում ենք բարեհաճ թվալ շրջապատին, հարևաններին, ընկերներին եւ բացարձակապես չենք մտածում մեր սեփական բարեկեցության, սեփական հարմարավետության եւ հանգստի մասին։ Ու այսպես յուրաքանչյուրը իր տանը փոխանակ իր սեփական հանգիստն ու բարեկեցությունն ու հանգիստ հաճույքը ապահովի, կազմակերպի, ինչ անում, մտածում է հարևանների համար լավ լինի, ամեն մեկը իր հերթին մտածում է կողքինների մասին եւ յուրաքանչյուրը իր հերթին վատ ազգում, ստացվում է, որ մենք այս չարչարանքը անում ենք այսպես հարևանների համար, բայց ամեն հարևան էլ սիրտ չունի այդ տոնականությունը վայելելու, որտեղ ինքն էլ իր հերթին չարչարվում է քեզ համար, ստացվում է բոլորս բոլորիս համար չարչարվում ենք, բայց դրանից ոչ ոք օգուտ չի քաղում։ Այդ իսկ պատճառով պիտի վերանայենք մեր մոտեցումը եւ մեր կողմից տենց համարվում է էգոիստություն, չէ՞, մարդը իր մասին ա մտածում, բայց եթե մարդը իր մասին չի մտածում,
տոնական օրը, եթե ամեն մեկը մի քիչ ավելի շատ իր մասին մտածի, իր հարմարավետության, միևնույն ժամանակ սիրալի լինի հյուրիի նկատմամբ, այս դեպքում բոլորի համար լավ կլինի։ Բոլորը ախտիր կվայելեն տոնական օրերը, իրենց հարմարավետությունը կունենան, իրենց հանգիստը կունենան։ Բայց սրա համար պետքա ոչ թե ինչ-որ առողջապահական քայլեր, այլ սա մշակույթային երևույթ է, եւ պետքա ուղղակի մարդկանց մտածելակերպը, վերաբերմունքը մի քիչ փոխվի, վերանայվի, թարմանա, եւ այս դեպքում միգուցե մենք այնքան չկենտրոնանանք սեղանների ճոխությանը կամ սեղանների որքան տոնականությանը, հա, իվերսնաշով մենք առանց որևիցե ճոխ սեղանի էլ մարդիկ կարող են իրար հետ շփվել, շատ ուրախանա, լավ շնորհավորել, տոնել, երկել, պարել, ուրախանալ։ Հիմա գնացեք մեր սեղանները, մեր տոները նայեք, քանի տանտանիքում կամ շրջապատումը երկու պար եւ ուրախություն, ուտել, խմել, փոխանակ երկու պար լինի, չէ՞, որովհետեւ դա իրական տոնախմբություն չի, դա ավելի շատ դարելա պարտականություն շրջապատի համար, ինչ որ չգիտեմ, որ լավ լինի։ Վերջին շրջանում ես պացիենտ ունեցա, որը ուներ հետազոտման անհրաժեշտություն, աղիքային արունահոսություններ ունեցել մոտ 1 ամիս, եւ պետքա բացահայտվեր, թե ինչումն է խնդիրը եւ լուծել։ Բայց ելնելով այն բանից, որ արջերում տոներ են, ինքն էլ երիտասարդ հարս էր ինչ որ մեկի ընտանիքում, հա, եւ որոշեցին, որ չէ, դա պետք է լինի տոներից հետո։ Չգիտեմ, միգուցե սխալված, գրեթե համոզված եմ, որ եթե այդ աղջկանով լիներ որոշում կայացնելը, ինքը կհետազոտվեր այդ նույն օրը կամ հաջորդ օրը, ինչպես որ պլանավորում էինք։ Բայց քանի որ իրենից չէր կախված այդ որոշումը, իր շրջապատի ժողովուրդն էլ այդպես մտածում է, որ դե լավ կդիմանանք մի կերպ, մի ամիս դիմացել ենք, 10 օր էլ կդիմանանք, հա, առաջնահերթությունը լինայք, մարդ ուրեմն առողջությունը չի, որը չգիտենք, միգուցե նույնիսկ կյանքին սպառնացող վտանգներով է հղի, հա, դա առողջությունը չի, բայց ինչ որ սեղան պետք է գցեն, 100% նրանք սեղան դնելու են, 100% օղին լինելու այդ սեղանին, ու 100% մի քանի տղամարդ հավաքվելու են ինչ որ բան, ինչ որ առողջության կենացը խմեն, ասենք թե, ու այդ աղջիկը գնալու է գա այդ սեղանը սպասարկի, այդ յուղոտ ամանները լվանա։ Մոտավորապես կա այսպիսի հաշվարկ, հա, որ ամեն մարդ, եթե տարեկան 12 ամսվա կտրվածքով 50,000 դրամի կարգի առողջության ապահովագրություն անի եւ ամբողջ հանրապետության մեջ սա իրականացվի, իսկ նրանք, ովքեր էլ չունեն այդ 50,000-ը, պետ պատվերին հիմա տրամադրվող այդ գումարները գնան այդ չունեցողների հաշիվին, իրանց հաշիվը փակեն, մենք ունենանք ամբողջ հանրապետությունով մեկ առողջապահական մի այնպիսի համակարգ, որը գոնե սուր դեպքերը, այսինքն բոլոր այն դեպքերը, որ քրոնիկ, այսինքն շաքարային դիաբետի առաջի այցը, առաջի հոսպիտալիզացիան կփոխհատուցի, բայց ընթացիկ ենթադրենք ծախսերը արդեն պացիենտի վրա կմնան, բայց բոլոր սուր դեպքերը կարելի է ապահովագրության շրջանակներում իրականացնել։ Իսկ մոտավորապես նոր տարվա ծախսերը, դա ամեն շնչի հաշվով գնում եմ մոտավորապես, հա, չափահաս ամեն մեկի շնչի հաշվով գնում մոտավորապես 50,000 դրամ ամեն ընտանիքով, մեկի մոտ մի քիչ ավելի շատ, մեկի մոտ ավելի քիչ, էլի եմ ասում, կարիքավոր ընտանիքներին էլ պետությունը այնտեղ միլիոնավոր դոլարների պետ պատվերը հատկացնում։ Հիմա այս ամբողջ գումարը եթե մենք ազգովի հավաքենք, ես չեմ ասում հավաքենք ինչ-որ մեկի համար, ամեն մեկը իր ընտանիքի, իր առողջության ապահովագրությունը եթե իրականացներ, ու նոր տարուն էլ մեկս մեկի տուն գնայինք, ծաղիկներով շնորհավորենք, ամեն մեկի սեղանին էլ հաց, պանիր, ձվածեղ, չգիտեմ, բան, ասենք կարտոֆիլ խաշած։ Մենք 20 ամբողջ տարին 12 ամիս, օրը 24 ժամ կունենայինք բժշկական, այսպես էլ անվճար, անհատույց ծածկույթ։ Ընդհանրապես ընդունված է համարել, որ օղին դա լավ խմիչք է, և գունավոր ըմպելիքները դրանք մի քիչ ավելի հիվանդ մարդու բան չեն կամ չգիտեմ ավելի վնասակար են։ Իրականում հատկապես տոներին ընդառաջ ես խորհուրդ եմ ուզում տալ, որ ալկոհոլի չարաշահումից խուսափելու համար օղու փոխարեն օգտագործեք գունավոր խմիչք, որի խմելու մշակույթը ավելի առողջ է, քան օղու խմելու մշակույթը։ Ինչի մասն է խոսքը։ Օղին բաժակ-բաժակ կոնծում են։ Եթե նույն քանակի կոնյակ մենք վերցնենք, նույն ալկոհոլային խտության, թնդության, հա, նույն այդ կոնյակը մենք կարող ենք մի 3 կենաց, 4 կենաց կում-կում խմել, չէ՞։ Ու կում-կում խմելուց
Մարդը արբեցման զգացողություն ունենում է ավելի շուտ, քանի որ օղիններ է ծծվում բերանի, լեզվի, ենթալեզվային լորձաթաղանթից, շրջանցելով լյարդային պատնեշը, իսկ դա ինչ է նշանակում, նշանակում չի քայքայվում լյարդում եւ միանգամից ազդում է, անցնում է արյան հիմնական շրջանառություն։ Իսկ կոնծած օղին անցնում է լյարդ, լյարդին վնասում է, ինքը չեզոքանում է, դոզային մեծ մասը այնտեղ կորում է, նոր ինչ-որ մաս անցնում է արյան հիմնական շրջանառություն։ Այսինքն կում խմվող ալկոհոլային ըմպելիքը ավելի լավ է ազդում, ավելի քիչ է վնասում եւ գերապատվելիա։ Դա եւ գինին է, եւ կոնյակն է, անգամ գարեջուրը կարելի է կոմկում ընտել, եւ վիսկին է, երբ որ մի բաժակը կարելի է, ասենք, մի երեկոյի ընթացքում 2-3 բաժակով սահմանապակվել։ Բայց եթե մի հատ երեկո լինի, տոնախմբությունը օղիտ դրած լինի, այս դեպքում ի՞նչ 3 բաժակ, 3 շիշն էլ կարող չբավականացնի, չէ՞։ Հա, ուզում եմ ասել, որ հերիք է այդ հին սովետական աղքատների համար նախատեսած լոզունգներով, որ օղի խմեք, որտեղ թանկ է, չէ՞, կոնյակը, գարեջուրը, լավ, որակյալ գինին, դա թանկ խմիչքներ են եղել, որը մեծ հին սովետական երկիրը չէր կարա ապահովել բնակության, դրա համար տենց բան էին սովորացնում, գնացեք օղի խմեք։ Ժորժ ջան, վերանայեք խմելու մշակույթը, եթե ուզում եք իրոք խմելուց հաճույք ստանաք եւ միևնույն ժամանակ պակաս վնասեք ձեր առողջությանը, ապա ավելի լավ են գունավոր խմիչքները իրենց ճիշտ խմելաձևով։ Այսինքն կոնկո